Ռուբաունն եմ քեզ խնդրելու։ Այնտեղ դրածա առանժվի հեռախոս։ Կարողա ձեռդ գցես 10։ Пожалуйста։ Մի Պաս վայր։ հեսակատան։ Հեսա կտա ժողովուրդը։ Ես սխալմամբ այնտեղ թողեցի։ Որտեվ շպարգալկա է պետք էլի, պետք է նայեմ։ Ահա։ Ուրեմն Մետ ասենք ինչի մասին է հա, խոսում ջան։ ես ասեմ։ Ճանոս, հա դու ասել։ Ես ասեմ։ Ուրեմն տեսեք, կա այտենց դուքյան, որը կոչվում է Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատ, կոնգրես։ Այս կոնգրեսում կա մշտական հանձնաժողով, որը իրավական հարցերի մշտական հանձնաժողով, հա, մեր ձևակերպմամբ տենց է լինել։ Այո։ Այդ House Judiciary Committee-ն, որը այդ մշտական հանձնաժողովն է, ինքը Supreme Court-ից, ոնց է հայերեն Supreme, Գերագույն դատարան։ Գերագույն դատարանից մի խազ ներքև է։ Այդ բառացիորեն մի խազ ներքև, որտեղ ինքը supervision-ի բաներ ունի, ֆունկցիաներ ունի, հազար ու մի բան է։ Ու 2022 թվականին Իլոն Մասկի հետ Արդեն չէ, մի րոպե, կներեք 22 չէ, 24 թվականին Իլոն Մասկը Տրամպի ընտրվելուց հետո Իլոն Մասկը երբ որ Twitter-ը արդեն առել էր, ինքը ասաց, որ իր հետ կապնվել են եվրոպական չինովնիկները ու պահանջել են իրանից, որ ինքը Twitter-ում իրականացնի գրաքննություն։ Գրաքննություն։ Ու ինքը հրաժարվել է։ Իսկ բոլոր մնացած Facebook-ները, Tech Giant-ները համաձայնվել են։ Ինքը չասեց ինչ կարգի ու ինչի մասին էր այդ խոսքը։ Բայց բառացիորեն 2 օրվա ընթացքում ոլորտը հասկացավ ինչի մասին է խոսքը։ Եվրոպայում կա այտենց օրենսդրություն, որը կոչվում է DSA, Digital Services Act։ Այդ DSA-ը շատ մեծ է, մեջը ինչ ասես կա, բայց այդտեղ կա մի կարևոր բան։ Եթե քո պլատֆորման ունի 50 միլիոն օգտատերից ավել, դու պետք է ենթարկվես երկրների օրենսդրությանը։ Իսկ հասկանում եք, չէ՞ որ երկրները տարբեր են, օրենսդրությունները տարբեր են։ Անդամ երկրների համար, էլի։ Եվրոպական, այո։ ահա։ Ու Բրյուսելը սկսեց այդ DSA-ի enforcement-ը մեծ պլատֆորմաների վրա, որ պատկերացնեք դուրովին, որ ձերբակալել էին Telegram-ի հիմնադիրը Ֆրանսիայում։ Իրան ձերբակալել էին stated reason, ոնց է դա։ պետական դավաճանություն։ Չէ, stated reason նշված պատճառը։ Հա, stated reason։ Ոչ թե state reason։ Չէ, stated reason, չգիտեմ ոնց է։ Ներկայացված պատճառը, հիմնավորումը, էլի հա։ Առաջադրված մեղադրանքը։ Չէ, Հարությանը ներկայացած պատճառը ներկայացված հիմնավորումը այնա, որ ինքը չի համագործակցել ոստիկանության հետ, մանկապարտության кейսերով։ Հասկացա։ Ինչ են իրանք ասում։ Ասում են պլատֆորմատ մեծ է։ Ասում են մանկապարտության кейսեր կան, ով կարող ասի որ չկան։ Մի վաղ։ Մենք ուզել ենք ինչ-որ բան քեզնից, դու չես տվել։ Այո։ Դուրովը նստեց, գնաց եկավ, ինչ-որ այդ ամեն ինչ եղավ, հետո երբ որ գնաց Ֆրանսիայից, ինքը պատմեց ինչի համար են իրան նստեցրել։ Իրականում։ Որ իրանից պահանջում էին 2023 թվականի Ռումինիայի ընտրություններին միջամտել։ Ու եթե դուք հիշեք, Ռումինիայի ընտրությունները մի գյոզալական մեհրաշք ընտրություններ էին։ Այս մեր պարոն Հովակիմյանը երեխա է։ Մեր Վահագը։ Հարմատաս մեր ընկերը, հա։ Չէ։ Մենք միջև գովում էինք Վահագին դրա համար։ Բանը ենթատեքստ կա։ Հա, էլի չխորայ։ It's all right, հա։ Չէ։ Հավատամապ էր։ It's all right, էլի, որովհետև հա, չէ։ Պատրոն էր, էսի թե պատրոն։ Դե պատրոն խոսում է, էլի։ Դու նայես մեկ այս հաղորդումը սկզբից երբ որ սկսում ա, որ իմանաս ինչի մասին է բովանդակություն։ Ես Երիցյանի տակ եմ մնացել, ողբերներ շատ լավ է։ Բան չես տալու։ Լավ, վերադառնանք Ռուբինիայի ինչը դրան Հովակի Մեսկուին։ Գլխուղեղի խոշոր տրամաչափին ներսես Երիցյան վացք եմ ստացել, ախպերներ։
Վահագու հովակի մեսկու։ Հա, այդ հովակի նեսկուն, Հա, ուրեմն ինչ է դա կատարում։ Ընդ աչքուսակցություն պետք է կրեր։ հա, Որ ջոգեցին որ աչքուսակցություն ա կրում, հա։ այս նրան հանին։ Ասին չես կարա։ Ընտրություններից 2 շաբաթ առաջ։ Ասին հաջող աչքուսակցություն, չպետք է դու կրես։ Ոչ ընտրություններից։ Աչքդ քաշի ու եռացի։ Աչքդ քաշի եռացի։ Այդտե երկրորդ աչքուսակցություն կար։ Այս երկրորդ աչքուսակցությունը, այս սրանք արագ ասին, որ մենք հեսա միավորվում ենք, բան, տեսան որ այս սրանք են գրում։ Այս սրանց էլ ռադարին։ Դու էլ ձախ պահի, ձախ քաշի Հա։ պահի։ Ու տենց Ռումինիայում իրանց ուզած տեխնացուն կրեց։ Դալշը տեղի ունեցան Մոլդովայի ընտրությունները։ Մոլդովայի ընտրություններում Telegram-ը համագործակցեց։ Ու Մոլդովայի ընտրություններում տեղի ունեցավ առաջին shadow ban-ը Telegram-ի պատմության մեջ։ Ու վերջին, հենց որ։ Գիտեք shadow ban-ը ինչ է։ Հա, Մենք որ մենք կարդում ենք, ստա shadow ban ենք Քննարկել կարդում։ ենք, հա, YouTube-ի ինչ որ բաների իջեցում եւ Անտիֆեյքի այլն։ բանի վրա քննարկել։ Ծավալների Այդ կարող է քննարկել եք։ Բայց չգիտեք ինչ է դա, ինչ է հա, քննարկել։ իրականում Հա, էլի, տեսեք։ Telegram կանալների հասանելիության նվազեցում ոնց որ տեսանելիության։ Այդ չի։ Իսկ հիմա կարելի է ես ասեմ։ Ես ասեմ թե մենք մեր չայնիկ մակարդակով ինչ գիտենք։ Տես։ Shadow ban-ը մինչև վերջերս մտածում էին, որ հնարավոր է միայն այն սոցիալական հարթակներում, որտեղ սոցիալական հարթակն է քո համար ստեղծում timeline-ը։ Այսինքն դու քանի ֆրենդ ունես, Ռուբո։ Դա 1966։ Հա, այդքան։ Դու հասկանում ես, չէ՞, որ դու այդ բոլորի գրածը չես տենում։ Facebook-ն է քո փոխարեն որոշում, ինչ դու պետք է տեսնես։ Հիմա պատկերացրու, որ ես ինչ որ այնպես բան եմ գրել, որ Facebook-ը ինձ արգելափակել է։ Այդ կոչվում է ban։ Բայց կարող է ես նենց բան եմ գրում, որ Facebook-ը որոշում է, որ այդ բանը չպետք է տեսնի ոչ մեկ։ Ես ինչ որ իմ բան գրում եմ, բայց ինքը ոչ մեկի timeline-ում չի հայտնում։ Այդ կոչվում է shadow ban։ Երբ որ ես տեղյակ չեմ, որ ես արել եմ սխալ բան, բայց իմ հրապարակած ինֆորմացիան չի տարածվում։ Օրինակի համար ու այդ բացահայտվեց էլի Իլոն Մասկի Twitter-ը առնելուց հետո, տենց ինֆորմացիա էր Hunter Biden-ի հանցանքների մասին ինֆորմացիան։ Բայդենի տղայի։ Բայդենի տղայի։ Հիշում եք, չէ՞, որ Բայդենի տղայի մասին խոսակցություններ կային, որ մանկապարտության գործեր կան, խոսակցություններ կային, որ Ուկրաինայում փողերի լվացում կար, խոսակցություններ կային, որ շահերի բախում կա, խոսակցություններ կային, որ թմրամոլ է, ու այդ սա խոսակցությունները ապացուցելու համար կային լրագրողական հետաքննություններ, ու այդ հետաքննությունները shadow ban էին լինում։ Ու եթե հիշում եք Բայդենի վերջին ստորագրած executive order-ը, չգիտեմ executive order-ը ինչ է։ Ներման որոշում։ Ներման տաղուն ներեց նոր գնաց։ Հա, բայց այստեղ կարևոր է հասկանալ, որ եթե դու ներում ես շնորհում առանց մեղադրանքի, Այդ իրանք ունեն տես օրենք։ հա, այդ նշանակում է, որ այդ մարդը կարար աներ ցանկացած բան։ Կարար արած լիներ։ Հա, կարար արած լիներ ցանկացած բան։ Դե հա, հենց էտա։ Could have been done։ Այդ իրանք տարօրինակ օրենք է, էլի։ Հա, Ինչ արած չարած, Հա, Ներում եմ դու։ три мушкетерային մեջի բանն է, то, что сделал предъявитель всего, сделано по моему повелению и ради величия Франции։ Ռադիվիլիչի Ֆրանսիայի լրիվ էտա։ Ու Hunter Biden-ը առաջի ու բացահայտ кейսն է shadow ban-ի։ Հիմա հասկանում եք, չէ՞ որ Telegram-ում չկա timeline, որը Telegram քեզ տա։ Ահա։ Ոնց shadow ban կանեք։ Լավ։ Չէ, բան ուղարկի չստանա։ Ես ուզում եմ ինչ-որ բան ասել, բայց հետո ասել ես, Ասա, Ես- ասա։ Չէ, ախպեր, չեմ ասում, չէ։ Լավ, ինչ էին արել։ Երբ որ դու channel-ը ման էիր գալիս, հա, օրինակի համար իմ channel-ը ինքնագովազդի վարքյան ժողովուրդ, իմ channel-ը Ostrich Nest, Ջայլամի բուն։ Մտեք գրանցվեք Ostrich Nest։ Nest։ Ես ասեմ, ես ամեն եթերից հետո ներքևը հարցնում են այս մարդու channel-ը ոնց է, ես գրում եմ մեր պրոդյուսերները ջնջում են, ասում են, եթե այդտեղ ուրիշ channel-ի անուն կա, ուրեմն այդ վատ է, YouTube-ը մեզ չի սիրի։ Ժողովուրդ ջան, Ostrich Nest։ ահա։ Դու մեջը գրում էիր վերևը Ostrich Nest, որ վրոձի պետք է գտնի ու բերի։
Չէր գտնում, չէր բերում։ Այդտեղից էին փակում, էլի։ Այդտեղից է Այս հետաքրքիր բան։ Դրանից հետո Հա։ մեկ էլ պարզվեց, որ ուկրաինական IP հասցեների վրա որոշ ռուսական ալիքներ չեն երևում։ Ու որ այ մենք հիմա բոլորս խոսում ենք, որ սա Ռուսաստանն է նստած VPN-ի վրա։ Նույն ձևի սա Ուկրաինան է նստած VPN-ի վրա։ Ինչի, որովհետև մի շարք ուկրաինական ալիքներ, YouTube ալիքներ, Ուկրաինայի տարածքում արգելափակած են։ Արեստովիչի ալիքը արգելափակած է, Շարիի ալիքը արգելափակած է, իրանք են արգելափակում։ Շելեստի ալիքը արգելափակած է։ Իրանք շատ հետաքրքիր բան ունեն, այ ռուսների մոտ այդ ինագենտն է, իսկ Ուկրաինայում դա սանկցիան է։ Պետությունը սանկցիա է կիրառում մարդու դեմ, ու այդ մարդու բոլոր քոնթենթը, ամեն ինչը ինչ կա չկա, արգելվում է Ուկրաինայի տարածքում։ Քեզ հետաքրքիր։ Շատ հետաքրքիր։ Այսինքն եթե Ռուսաստանը անձի վրա է աշխատում, իրանք կոնտենտի վրա են աշխատում։ Չէ, իրանք էլի անձի վրա են աշխատում, պրոստը քոնթենթը բլոկում են։ Բայց Մի վարքյան Ռուսաստանը YouTube-ի հետ չի կարող աշխատի, որ YouTube-ը իր համար տենց բան անի։ Ուկրաինան կարող է։ Вот это да։ որտեղ արևմուտքի հետ ինքը լավ է։ Արևմուտքի հետ չէ, որովհետև YouTube-ը ունի ներկայացուցչություն Ուկրաինայում։ Տես, սա խնդիրը որն է, YouTube-ը Ռուսաստանում էլ ուներ ներկայացուցչություն։ Ու քանի ներկայացուցչությունը կար, ռուսական պետությունը շատ լավ աշխատում էր հետը։ 2022 թվականի մարտին սանկցիաների պատճառով YouTube-ը դուրս եկավ։ Ռուսաստանը այն, չգիտեմ, քանի 100-0-ով շտրաֆ վրեն գրեց, որ եղած էսետները, ինչ կա չկա YouTube-ի, Ռուսաստանում վեկալի այդ կվադրիլիոնների դիմաց, հա, ու տենց համագործակցությունը պրծավ։ YouTube-ը արգելափակված է Ռուսաստանում, այդ կոչվում է Zamedlenie YouTube-ը, դանդաղեցրած է։ Մարդիկ VPN են կպնում ու VPN-ով YouTube են նայում։ Նույնը անում են Ուկրաինայում։ Ուկրաինայում VPN-ը կպցնում են նայում են։ Բայց 90-ականների լավ հալալ չէր այ բարձ, բաներ չկա այդպես։ Տրոս զեներ էր գալի ինտերնետ եք միանում, դες ինչ ուզում նայում եք։ Արա, բան պետք է պատմեմ 90-ականներին, Պատմի, դեռում ես։ կապ չունի։ Ուրեմն վախտին Զիլոնի զալում պոլիտեխնիկի։ Հա։ Շտոկձե կագդա էին խաղում։ Կայֆ։ Ուրեմն, այս շտոկձե կագդան սկսում էր Կիրակի օրը ժամը 12-ին։ Իսկ Կիրակի օրը ժամը 10-ին այդ Զիլոնի զալը վարձում էին ուֆոլոգները։ Հիմա արդեն այդպես մարդ չկա։ Այդ են նավարներ, որը հավատում էր, որ այն մոլորակային նագետները տարել կա, ինչ որ sense բան է։ Ու ինչ որ դեմքեր էին 90-ականներ, դեմքեր էին գալիս, ինչ քնձառոտ գրքերով բան ինչ որ sense պատմում էին, գողնում էին իրանց, հետ էին բերում, ինչ որ կլինիկա էր, էլ ու դրանից հետո շտոկձե կագդան, էլի։ Ուրեմն այդ երկու աշխարհը իրար հետ հատվում են այդ ժամը 12-ին։ Ու ուրիշ ձև չէր հատվում։ Այդ ժամը 12-ին հատվում էր, էլի ինչ որ տիպը ինչ որ չգիտեմ 11:45 սրանք էին դուրս գալիս, մենք էլ գալիս ենք ու այս գնալ գալը ու ինչ որ կերպարներ է ստենում։ Վատանալու։ Ուրեմն այս կերպարներից մեկը անլվա վատ այն որելնում են երկար մազեր ու դու ջոգում ես, որ այս մազեր եթե քաշես բանես, յուղա այսպես ձեռդ կմնա, այսպես դեմք կանգնած է, պատի դեմը, տակ այսպես կանգնած է ինչ որ 12 տարեկան օրանժևի գույնի մազերով երեխա։ Տղա երեխա, պատի դեմը կայնած է, այս դեմն է կանգնած, ձեռը այսպես գեաբրասնի պրովուլկա է։ Այսպես կայնած է, պրովուլկան այսպես պահում է այս երեխու վրա։ Այսպես ձեռը թեքում է աջ, այս պրովուլկան այսպես թեքում է աջ։ Այսինքն մտածում է, ասենց երեխու վրա նայում է, ձեռը թեքում է ձախ, այս պրովուլկան թեքում է ձախ։ Ահա։ Սելի է այս երեխու վրա նայում, պրովուլկի վրա նայում, երեխու վրա նայում, պրովուլկի վրա նայում, էլի է թեքում աջ, պրովուլկան թեքում է աջ։ Թեքում է ձախ, պրովուլկան թեքում է ձախ։ Դες կողքինի վրա նայում։ Կարասում չեմ ջոգում։ Աջ եմ թեքում, աջ հայտում։ Ձախ եմ թեքում, ձախ հայտում։ Ребят, всё. Ես դրանից հետո հասկացա, որ այս աշխարհում կա ինչ-որ բաներ, որոնք ինձ չպետքա զարմացնեն։ Իրավունք չունեն զարմացնեն ինձ այդ բաները։ Հասկանում ես։ Աջ եմ թեքում, աջ է թեքում։ Չջոգեց։ Մինչև հիմա էլ թեքում Չի ասում։ մը չջոգեց։ Լավ, իսկ դու գիտես, ասա, եթե չէ։ Չէ, ես մոռացա Այ, անջան։ մենք խոսում ենք judiciary committee մասին։ Ահա։ Հիմա
Այդ DSA-ը Այո։ վրոդի լավ բան է, չէ՞։ Բայց մենք պետք է հասկանանք այդ տեղական օրենսդրությունը ինչ է։ Ու մեկ էլ պարզվում է, որ այդ սաղ այդ ինֆրաստրուկտուրը, որով քաղաքական ազդեցություն են անում, ստեղծված է մի շատ կարևոր հիմքի վրա։ Այդ հիմքը կոչվում է fact checkers։ Դանոս։ Գոյություն ունեն եվրոպական լիցենզավորված հիշում եք սովետական վաղ գրած էր պրավերյանը էլեկտրոնապես ստուգված թե ոնց է դա հայերեն Ինչու լավ ամեմատություններ չէ։ նավար որը զբաղված է fact checking-ով ինչից հետո այդ նավարը fact checking-ը անում է գնում է եվրոպական կոմիսիա ասում է եվրո հանձնաժողով Ակազվց Telegram-ում ինչ որ աչականներ են վխտում հելմա դուրովին ասեք թո փագի Եվրոպայում աչական չի կարա լինի մենակ ձախական կարա լինի աչերին փակում ենք Գերմանիայում աչական չի կարա լինի փակում ենք penalize ենք անում այս ամեն ինչի հետ ամենաշատը համագործակցել է TikTok-ը Լավ է։ հա որովհետև չինական է ու վախ կա մեջը Հա, չինացիք բան են, չէ։ Շինացիք խնդրեմ չունեն այս թեմաների հետ, էլի լիբերալիզմի հետ։ Մասկի նման երկաթի են Հավկիտներ։ հավկիտներ չունեն որ տրաս հանի սաղին Այո։ Ցուկերբերգի նման սուսուփուս հնազանդվողը չեն հնազանդվող են ավելի հնազանդվող են որովհետև Ցուկերբերգը ելը կարա ինչ որ մի նորմալ դատարաններում թփրտա Այո։ կարա գնա Խոստովանի որ իրան ճնշել են որ ինքը ասենց բաներ անի ոնց արել էր TikTok-ը այն ամենա Անպաշտպանն է։ անպաշտպանն է ու այստեղ պետքա շպարգալքես բացեմ ժողովուրդ որովհետև այդ 23 кейսը ինչքան էլ հիշողությունս լավ է անենց չի որ ես 23 кейսը տարեթվերով ու ինչ որ բաներով ջան, հիմա 23 кейսի մասին մենք մի րոպե էլի Ամերիկայի հիշեցնենք, որ կոնգրեսի ստորին պալատի, այսինքն ներկայացուցիչների պալատի իրավական հարցերով հանձնաժողովը ու մեր մոտ այն ժամանակին դրան կարելի էր կոչել, ասենք Վլադիմիրսկի ցենտրալ օրինակ։ Այդպես տարբեր մի խոսքով այդ հանձնաժողովը հրապարակել է զեկույց, հրապարակել է, չէ՞ զեկույցը։ հա երկու զեկույց Երկու զեկույց է հրապարակել, որտեղ որ ինչքան ես հասկացա, Մի հատ բան ասեմ, էլի։ Իսկ դու հայկական Շայդոուբենը հասկացել ես որնա։ Վարչական հսկողությունը խոսքի ազատության սահմանը փակում ասում չխոսի ուղարկեմ բերդ։ Դա շեյդոու չի, լավ էլ 23 թվական Սլովակիա պարլամենտար ներազդեցության դեպքերն են, չէ՞, հա։ TikTok censored political speech ahead of election under EU DSA pressure Ահա, Սլովակիայում է։ Slovakiyայում 23 թվական Poland parliamentary elections Լեհաստան 2 TikTok allegedly used aggressive election moderation guidance similar to Slovakia TikTok-ը 23 թարգմանենք թե չթարգմանենք Դե ասա երկիրը ասա 23 Նեդերլանդներ պարլամենտական ընտրություններ Էլի մի TikTok, րոպե չէ՞։ հա TikTok European Commission DSA-ով ճնշել է 24 թվական presidential election Եվրոպական հանձնաժողովը միջամտել է պլատֆորմներին US election related moderation-ը Trump-ի դեմ 24 թվական European Parliament election հանձնաժողովը DSA-ով ճնշումներ է գործադրել 45000 misinformation post են ջնջել ինչ որ իրանց տենց բաների վրա 24 թվական հա France legislative election այդ Մարին Լեպենի պատմությունն է commission նախընտրական question and answer ունեցել Google-ի, Meta-ի, Microsoft-ի, TikTok-ի, X-ի վերաբերյալ on a specific electoral issues Այդ որ երկրում։ Ֆրանսիա Մարին Լեպենի Մարին Լեպենին վարի տալու պատմությունն է, հետո 24 թվական Մոլդովա Մոլդովա 24 ընտրություններից մի ամիս առաջ միջամտություն ա եղել էլի թվային պլատֆորմներով մի խոսքով
այդ ամեն ինչը հայտնաբերել է եւ զեկույց է գրել դրա մասին, որը հրապարակային է Ամերիկայի կոնգրեսի ներկայացուցիչների պալատի պետաիրավական հանձնաժողովը։ Հա, Մի հատ վերցրեք, կարդացեք, ով որ ես ասեմ ավելին, ես է սրա մասին մի քանի post եմ գրելու իմ մոտ, իմ հա, Telegram ալիքում, սպասի ոնց էր, Ostrich Nest։ Ostrich Nest-ում, հա։ Եթե կարանք խնդրենք էկրանի վրա մի երկու րոպեով դնեն այդ Ostrich Nest-ը, Դե մա ասեցինք էլի, լավ, Ostrich ասեցինք։ Nest, հա, Strauss-ի գնիզդո։ հա, Տեխնիկապես բան է։ ինչ որ է։ Մի խոսքով, ես ու այդ փաստաթղթերն եմ դնելու։ Իրանք շատ մեծ են, երկուսը իրար հետ մոտ 350 էջ են։ Հա։ Ու այդ փաստաթղթերն եմ դնելու ու տարբեր բաների մասին, տարբեր փաստերի մասին, որ մեջից քերվում է, այդ բաներն էլ եմ դնելու, այդ մի երկար պոստերի սերիա է ալնելու, Անպայման նայեք։ հա, որովհետև նայելու։ տեսեք, այս ամեն ինչը ինքն ինչն է մեր համար հետաքրքիր, հա։ Մենք արդեն ունենք հայերեն ոնց է ինստիտուցիոնալացված, Այո, հենց տենց, տոշնի էլ ասիր։ Точно ասեցի։ ինստիտուցիոնալացված դանոսների համակարգ։ Այո։ Մենք ունենք, Էլեկտրոնիկայով ստուգում։ Նիհար, հա, Էլեկտրոնիկայով ստուգում։ մենք ունենք դեռ Էլեկտրոնիկա 2020 թվականից ինքնակոչ ֆակտ-չեկերներ։ լիցենզավորված արդեն։ Չէ, Հələ չէ։ ինքնակոչ։ Ուրեմն այ մեծանախաձեռնությունների կենտրոնը IFCN-ի սերտիֆիկացիա չունի։ Այս երկրում IFCN-ի սերտիֆիկացիա ունի երկու կազմակերպություն։ Մեկը մեր սրտի Դանիել Յոհաննիսյանի կազմակերպությունն է, մյուսը Civilnet Check-ն է։ Civilnet Check-ը, հա։ Ուրիշ IFCN-ի սերտիֆիկացիա ունեցող բան չկա, բայց մեծանախաձեռնությունների կենտրոնը 2020 թվականին զբաղված էր fact-checking-ով։ Այո։ COVID-ի fact-checking-ով, օրինակի համար, որ հասկանաք, հա, հրապարակին Facebook դանոսներ էր գրում, որ իջացնին, որովհետև հրապարակը վիզիտելի ինչ-որ մի հատ, չգիտեմ, COVID-ի մասին ինչ-որ սխալ բան էր գրել։ Այն որ Արսեն Թորոսյանը պատմում էր, որ վիրուսը այդքան փոքր է, որ մասկայի մեջից կանցնի, իսկ հետո մասկա էր պարտադրում, էդի fact-checking-ի չի ենթարկվել։ Ոչ մի ձև չի պատժվել։ Ինչ որ տես բան չի եղել։ Բայց որ լրատվամիջոցը մի Չէ, որ ընդդիմադիր լրատվամիջոց։ Այո։ Այստեղ է կարևոր։ Շատ լավ գործ էր արել Հովհաննեսը Իշխանյան, որը ուսումնասիրել էր այդ ֆակտ-չեկերների միտումները ու արել էր content analysis։ Ու շատ հետաքրքիր բան ստացվեց։ Երբ որ դու նայում ես իրանց արած գործին, դու տեսնում ես, որ այդ մարդիկ в принципе իշխանությունն են քֆրտում, ընդդիմությունն են քֆրտում։ Բայց երբ որ դու նայում ես, երբ որ դու անում ես beneficiary check, մեկ էլ պարզվում է, որ իրանց հրապարակած նյութերում beneficiary-ին 80% դեպքերում իշխանությունն է։